Գիտեք, որ Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին Հայաստանի արտաքին պարտքը ավելացել է, նա ասում է, որ զենք եմ առել, բայց տեսնում ենք ռազմական բյուջեն կրճատվել է։ Հավատում եք Նիկոլ Փաշինյանի ասածներին։ Ոչ, ոչ մի ասածին էլ չեմ հավատում։ Ոչ։ Այդ առած զենքը որտեղ է։ Ինչ տեսքով է։ Ինչ զենքի մասին է խոսքը։ Այդ գումարը լրիվ գնացել է պարգևավճարների, իրանց շփուշված կյանքը վայելելու համար, ինչ որ համերգներ, մի խոսքով նման ախմախ բաների վրա է ծախսվել։ Փաշինյանը իր կնկա հետ էդ հիմա ես իմ Դուբայ Մումբայ հանգստանում է, փողերը, բյուջեի փողերով է այդ հանգստանում, ում փողերով է այդ հանգստանում։ Ես Փաշինյանի ոչ մի բանին չեմ հավատա։ Ոչ, չենք հավատում։ Փաշինյանի ոչ մի բանին չեմ հավատա։ Չէ, էդիկ սուտ է։ Երևի թե հա։ Ես ինձ չեմ հավատա, աստին։ Ինքը զենք չի առել, զենք որ առածենի թող օդը փակեր, այդքան երեխա չմեռնեին։ Նիկոլ Փաշինյանը միշտ իր բոլոր հայտարարություններում ինքն իրեն հակասում է, ոնց հավատանք։ Մեկ ասում է ծախսել ենք տնտեսության վրա, ֆինանսական հարցեր ենք լուծել, վերանորոգում, ասֆալտի բան, եւ վերջերս էլ հայտարարեց, որ ռազմական ծախսերեն ինչ զենք են կրել, ինչ են կարել, ոչ ժողովուրդը գիտի, ոչ ինքը գիտի, ոչ պատգամավորները, ոչ էլ կառավարությունը։ Լվացվում դարձյալ փողերի։